Ենթադրում է դիահերձարանի կառուցում, իսկ մենք չունենք դիահերձարան ամբողջ տարածաշրջանում եւ նախորդ ժամանակահատվածում, երբ այդտեղ կանգնած էր ձեր կուսակից մյուս ընկերը, ասաց, որ 70 կիլոմետր հեռավորության վրա ոչ մի խնդիր չկա, տրանսպորտ է գործում եւ կարող են կարգավորել, ավարտում եմ։ Այսինքն դիակի դիահերձումը 70 կիլոմետր հեռավորության վրա կազմակերպումը որքանով է բխում առողջության կամ մարդկանց իրավունքներից, որոնց մասին դուք երկար մոտ 20 րոպեանոց տեքստ ասացիք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, տիկին Թովմասյան, առաջ հերթին անդրադառնամ ձեր նշած դժգոհություններին բժշկական հանրության կողմից։ Պիտի ասեմ, որ ապահովագրության ներդրմանը զուգընթաց եւ համատեղ դիմելիության, քաղաքացիների դիմելիության աննախադեպ աճ է գրանցվել բժշկական հաստատություններում եւ դրա հետ կապված մենք, այո, ունեցել ենք որոշակի խնդիրներ եւ մասնավորապես նեղ մասնագետներին վերաբերվող աշխատավարձի ցածր հաշվարկային լինելը հունվար ամսվան, դա պայմանավորված է ավելի շատ մուտքագրման խնդիրների արդյունքում առաջացած ծավալների չհասցնելու պատճառով։ Իսկ նաև նախարարը վերջերս հայտարարեց, որ փետրվար ամսին այն բոլոր խնդիրները, որոնք առաջացել էին հունվարին, կարող են վերահաշվարկվել եւ նաև հետադարձ վճարվել փետրվար ամսին հունվարի համար։ Եվ այս առումով կարծում եմ, որ կկանոնակարգվի ընթացս, որովհետև ապահովագրության համակարգի նոր ներդրման հետ ես արդեն ասացի, որ որոշ խնդիրներ իհարկե ի հայտ կգան, եւ սա այդ խնդիրներից մեկն է, որը որ արդեն մեծամասամբ լուծվել է եւ տեխնիկական առումով արդեն եւ բժշկական հանրությունը եւ ծրագրային փոփոխությունները թույլ են տալիս ավելի սահուն կազմակերպել այդ նշված հարցերը, որպեսզի ծավալային առումով ոչինչ դուրս չմնա համակարգից։ Ինչ վերաբերվում է նախկինում եղած մեր ունեցած բուժհաստատություններին, ես նորից պնդում եմ, որ այո, մարզային բուժհաստատությունների որոշակի վիճակներ եւ ծառայությունների բացակայություն ինչ որ դեպքերում, ինչ որ դեպքերում ծառայությունների գործունեություն, բայց տեխնիկական խնդիրներ, այո, եղել են։ Եվ այսօր գաղտնիք չի, որ մենք ինչ ենք անում, վերազինում ենք եւ վերանորոգում ենք եւ հիմնանորոգում ենք բավականին շատ բժշկական հաստատություններ ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ինչ վերաբերում է Վարդենիսի ձեր ասած խնդրին, ես գիտեմ, որ այնտեղ բժշկական արդեն կոմպլեքսը կառուցվում է եւ նրանքից նաեւ գործելու է լիցենզավորված պատշաճ նորմերին համապատասխան դիահերձարան։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն։ Եթե կարելի է, եթե տիրապետում եք տեղեկությանը, խնդրում եմ ասեք, որտեղ է կառուցվում այդ նոր հիվանդանոցային կոմպլեքսը, երբ է նախատեսվում ավարտը, ես ուզում եմ գնալ ու տեսնել իսկապես որտեղ է կառուցվում, որտեղ դրա մասին ոչինչ հայտնի չէ։ Սա առաջին, եւ երկրորդ, ինձ հետաքրքիր է այնուամենայնիվ, դուք տեղյակ եք Ռիփսիմե Հունանյանը ինչու հրաժարական տվեց եւ ինչ երաշխիք ունեք, որ ձեր հետ նույնը չի կատարվելու ընտրվելուց հետո։ Շնորհակալ եմ։ Շինարարական մանրամասնությունների չեմ տիրապետում, իսկ ինչ վերաբերում է Տիկին Հունանյանի հրաժարականին, ես կարծում եմ, որ Տիկին Հունանյանը հենց ինքը շատ պատշաճ կերպով մեկնաբանել է ժամանակին եւ դրան ավելացնելու ոչինչ չունեմ։ Շնորհակալություն։ Արման Ղազարյան։ Պարոն Օհանյան, ձեր ընտրվելու դեպքում մի քանի հարց ունեմ։